ինչի՞ չես զանգել, որ եկել ես։ Պարտադիրա զանգեմ, եթե ես գիտեմ, երբ ես սկսում դասերդ, երբ ավարտվում դասերդ, ինչ ես անում դու օրվա ընթացքում, ու երբ պետքա ես գամ։ Կարող ա քայլենք լավ եղանակը։ Քայլենք։ Դու ինձ ռոմանտիկ էլ կսարքես։ Դժվար։ Դու ռոմանտիկ չես դառնա։ Տղեն պետքա ռոմանտիկ չլինի, այլ իրականացնի աղջկա ռոմանտիկ երևակայությունները։ Դրանք տարբեր բաներ են։ Տղեն պետքա պինդ լինի, ուժեղ, հողի վրա կանգնած, որ աղջկան տեր լինի ու պաշտպան։ Գիտես, ամենակարևորն էն է, որ քո կողքին ես ինձ երջանիկ ու հանգիստ եմ զգում։ Ու ինչ էլ լինի, ես գիտեմ, որ դու իմ կողքին ես։ Ճիշտ գիտես, մենք երկուսս էլ հասկանում ենք, որ մեր ճանապարհը հեշտ չի ու հեշտ չի լինելու, բայց մենք պետքա ձեռք բռնած առաջ շարժվենք։ Հա, դրա համար ժամանակ է պետք։ Այս կյանքը կարճ է, չես իմանա վաղը ինչ կլինի, օրը մի բան լինում է, դրա համար պետքա սիրենք իրար ու չկորցնենք մեր ժամանակը։ Կարեն, քեզ պիտի մի բան ասեմ։ Լսում եմ։ Ես ուզում եմ գնամ հորս հետ ապրելու։ Այսինքն ոնց, դու ուզում ես գնաս այդ հարբեցողի հետ ապրելու։ Հա, Կարեն, դու մի մեղադրի ինձ։ Դու տեսար իմ պայքարը, տեսար, որ չէի ուզում գնայի։ Բայց հիմա հասկանում եմ, եթե ամեն ինչ սենց ա դասավորվել, ուրեմն Աստված կամեցել ա, որ ես տեսնեմ ինչ ա հայրը, զգամ հոր բեր կրանքը։ Դու լավ հասկանում ես, որ ես ամեն ինչ անում եմ։ Ես ամեն ինչ անում եմ, որ մենք արագ ամուսնանանք, որ դու իմ կողքին լինես, որ ոչ մի բանի կարիք չունենաս։ Դու հիմա եկել ինձ ասում ես, ուզում եմ գնամ։ Լավ, արի գնանք ավտո, հետո կխոսենք, գնանք համ էլ մի բան ուտենք, սովեց կլինես։ Ես ձեզ բան եմ ասում, սրանք դիտմամբ են անում, որ մեզ ցույց տան տեսեք, էլի։ Ինչ վեճման, ինչ իրա փոքրիկ վեճմուհիները, նույնն են։ Բացուցադրություն չանեին։ Դե ոսա այդ քոն փող ունեք, գնայիք մի մեծ ու լավ ռեստորանում ունեիք, էլ ի՞նչ եք եկել էստեղ։ Չէ, ինչ կարիք կա, իրանք պիտի անպայման ստեղ գային, որ մենք տեսնեինք իրանք ինչ ուրախ են։ Դե լավ, ոնց տեսնում եմ, տղամարդու շունչել չկա, մենակ իրանք իրանցով են անում։ Ինչքան էլ կանանցով լինեն, հարամը հաստատ գալու է, կտեսնեք։ Ես ինչ լավ մարդիկ են, ես ինչ լավ հյուրեր են։ Ոնց ես աղպես։ Լավ, Կարջան, համեցեք, այսօր ես եմ ձեզ սպասարկելու, թե կես դրույքով մատուցող եմ աշխատում։ Ինձ էլ ինչ տակ, ինչ ուզես են էլ կտանք։ Ապագա հարսիկ, խես սենց տխոր։ Վրատ կթողես առաջանանք։ Առաջացեք, համեցեք։ Այսօր ես եմ որոշում ինչ ենք ուտում։ Ինչ ուզում ես, քո սրտով բեր։ Շատ ես լռելու։ Դու ինձ չես հասկանում, Կար։ Ես հիմա պատրաստ չեմ ամուսնության։ Ես ուզում եմ հորս հետ ապրեմ, իմ մանկության երազանքների ընտանիքում ապրեմ։ Հարբեցող հորդ։ Բայց հորս չէ։ Դու լավ գիտես, ես իմ ընտանիքին եմ դեմ գնացել,
ու շատ շատերին, որ քո հետ լինեմ, որ միասին լինենք։ Դու գիտես ես Ձյաձ ջանի հետ եմ եկել քո ձեռքը խնդրելու։ Իսկ դու ինձ հարցրել ես, ես կարամ մի ընտանիքում ապրեմ, որտեղ ինձ չան ընդունում։ Հասկանում եմ, սկզբից բարդ կլինի, բայց հետո հավատա ամեն ինչ լավ լինելու։ Մերոնք լավն են, ուղղակի իրանց համար էլ է բարդ։ Հա, բարդ հա, բարդ հա ունենել մանկատանը մեծացած հարս, ու մի ամբողջ կյանք դա հիշեցնել։ Տենց բան չի լինի։ Հավատա կլինի, որովհետև հենց նոր էլ դու շեշտեցիր, որ դեմ ես գնում, ու երեսով ես տալիս։ Ինձ ճիշտ հասկացի, ես ընդամենը ուզում եմ քեզ հետ պահեմ այն մտքից, որ դու ուզում ես հորդ հետ ապրես։ Ես քեզ սիրում եմ, հա սիրում եմ։ Եթե սիրես կհասկանաս, ու մի քիչ էլ կսպասես։ Սիրահարներ ջան, համբերե քեզը հաց, կբերեն հաց կուտեք, ինչ եք իրար միս ուտում։ Ես պետք է գնեմ։ Ռոզի, Ռոզ ջան, ուր ես գնում, ամեն ինչ նոր ա սկսվում։ Ոչ մի տեղ չես գնա, մինչև չհամաձայնվես իմ հետ։ Գնալես, բայց չեմ կարա։ Ասենք, ինչի համար ես կան պատրաստություն տեսա, թողես սաղոր իրար մի սուտեն։ Արդե վլա ջան, լավ այլ մենակ ես։ Շատ-շատ Մարգոյիտ հետ կրվես, բայց սկեն էլ քեզ շանտեղ չի դնում։ Ավա վարպես։ Դե իհարկե, մարդ կա մանկատանն ա մեծանում, մարդ էլ կա պապու փողերն ա քամուն տալիս։ Ընդհանրապես ինձ ոնց ես գտել։ Նախ դու ուրիշի փողերը մի հաշվի, հետո էլ քո կարծիքով քո նման մեկին գտնելը այդքան դժվար ա։ Դու չես ամաչում, ես ինձ ձևես դու իմ հետ խոսում։ Ես քո մոր տարիքին եմ, իսկ դու իմ հետ դու ով ես խոսում։ Ընդհանրապես ուզածդ ինչ ա։ Հարգանքի արժանանում են, թե աղջկատ գտար մոռացարով ես իրական կյանքում։ Տղա ջան, եթե դու փող ունես, դա դեռ չի նշանակում, որ դու կարող ես իմ հետ այսպես խոսել։ Իսկ դու փողի համար չես գտել աղջկատ։ Շատ սխալ կարծիք ունես իմ մասին։ Հիմա էր պետք, հիմա եմ գտել, հետո։ Եթե ուզում ես աղջիկդ երջանիկ լինի, ուրեմն անհետացի իր կյանքից։ Բայց դու չես կարող իմ աղջիկա փոխարեն որոշումներ կայացնես։ Իմ աղջիկը ինձ չի թողի։ Քո աղջիկը իմ ապագա կինն է, ու մինչև քո հայտնվելն է ու քո հայտնվելուց հետո, իր կյանքում որոշումները ես եմ կայացնում։ Ես մայր եմ, իսկ մորը միշտ ներում են։ Հա բալես, ես քեզ կզանգեմ։ Եթե լը կտեսնենք մորը ներում են, թե չէ։ Ես քո քթերից եմ բերելով։ Էլեն, մի հատ դեմքի արտահայտությունը փոխում ես, ու քեզ նենց ես պան, ոնց որ ոչ մի բան չի եղել, ու քո վրա այս ամեն ինչը բացարձակապես չի եղել ազդել, օքեյ։ Ջին, ինչ հեշտ ես ասում, ոնց կարա վրան ոչ մի բան չազդի,
Ինչի? Իրականում բան էլ չի եղել։ Դու պիտի քեզ այնքան ուրախ պահես, որ այդ վեցմաները տրակվեն, ու այդ Եվա կոչվածն է գնա այդ Արամին պատմի, թե դու ինչքան լավ ես ու առանց իրար շատ էլ լավ կարողանում ես ապրել։ Պահ, թե չէ ոնց որ միջև այդ Իրանով էր ապրում։ Էլ կյանքը շարունակվում է, ու մենք բոլորս երջանիկ լինելու իրավունք ունենք։ Էլենս, իրականում դու ես Արամին ճանապարել, դե արի քո ճանապարածը հպարտությամբ ընդունի ու շարժվիր առաջ, անցի։ Ձյան սիրող մարդը չէր գնա, մի անգամից չէր գնա ու Եվային միանար, եթե սիրեր կպայքարեր ու հետ կգար։ Լավ չես ճանաչել Արամին, ինքն էլ այդ տղամարդկանցի չի, որ կնոջ հետևից գնացող է, ու մենք էլ այդ ամեն ինչը շատ լավ իմացել ենք։ Բայց Եվայի հետևից գնացել է, չէ։ Եվան հղի է։ Ինչի միջև էդ հղի չէր Քրիստ։ Լավ, մի հատ եկեք մեղավորներ ու արդարացումներ չփնտրենք, չխորանանք էլ, ունենք են ինչ ունենք, ինքն է կորցնելու քո նման սիրուն ու բարոյական աղջիկ, դու մտածելու բան ընդհանրապես չունես, ինքը թող մտածի, հեղավ։ Կամաց, ձյաց, կամաց, ինչ ա, կիսատ բան ա մնացել, պատասխաններս կեզ չեն բավարարել։ Ես ինձ լակոտի տեղ չդնես ու հանկարծ չասես, որ քո ու Մաշի հանդիպումը պատահական ա եղել։ Չէ, որ պատահականություններ կյանքում չկան, ես էլ լավ գիտեմ, դե գուցե իմ ու Մաշի հանդիպումը պատահական պատահականություն։ Լսի, այդ փիլիսոփայությունդ կդնես նկարներիդ մեջ ու ասեմ քեզ, եթե որոշել ես ինձ խաբես, սխալ դիրք ես բռնել։ Դու երևի մինչև վերջ չես գիտակցում, թե ում հետ գործ ունես։ Ես ավելի լավ եմ գիտակցում, թե ում հետ գործ ունեմ։ Իմ ու Մաշի հանդիպումը պատահականություն ա եղել, ընդունի այդ իրականությունը։ Լսի, ես քեզ զգուշացնում եմ, վերջի անգամ, քանի որ ես չեմ թողի, որ դու Մաշին օգտագործես ու կործանես, հասկացար։ Հետ ես թույլ էի տվել, որ քրոջս կյանքը կործանեցիր։ Դե հերիքա, ես իմ աշխատանքն եմ արել ու արել եմ արդար, ես ոչ մեկի առաջ մեղավոր չեմ։ Չէ հա, ուրեմն ես էլ մեղավոր չեմ, որ ես ու Մաշը սիրում ենք իրար։ Լսի, այլ լակոտ, ես կսպանեմ քեզ, հասկանում ես։ Դե լավ հերիքա, հանգիստ թող իմ ու Մաշի հարաբերությունները, իսկ ինձ հետ կլինի թե ոչ, Մաշը մեծ աղջիկ է, ինքը կորոշի։ Չէ, Մաշը քո կողքը չի մնա, որովհետև դա իմ որոշումն է։ Հա դե դու սովոր ես, չէ, սրան հրատեղը որոշումներ կայացնել, իմ այլ աղջկատ համար ես ուզում արդար որոշում կայացնես, դատավճիռ։ Սուսարա, ես քեզ գետնի տակից է կգտնեմ, կկործանեմ, եթե Մաշի գլխից մի մաս պակասերը, նայի։ Արամ, այս երեխեն մենակ իմը չի, քոննելա, կարող ա գաս։ Եվ կլինի դեմքը դվացես, մի քիչ ժպտաս, հա։ Չի գալու, հավատա չի գալու Մաշ, ես էդ լավ գիտեմ։ Արի լավատեսոր են տրամադրվենք, հա, մռութը դվացը ժպտա, թե չէ արդեն ես էլ եմ սկսում նրվայնանալ։
Շնորհակալ եմ, անչափ շնորհակալ եմ Ռոզիան, որ եկար։ Անջան, այլ կերպ լինել չէր կարող։ Ինչ անենք, որ Արամը փոխվել է։ Դեստի միևնույն է, նա մեր երեխան է, ու ես նրան սեփական երեխայիս նման մեծացրել եմ։ Գիտեմ, գիտեմ Ռոզիան։ Դե հիմա ի՞նչ արած, մի քիչ բարդ երեխա է, բայց հիմա դա է։ Բայց ես ուրախ եմ, որ հիմա Եվայից հետ է, ու ես ավելի քան վստահ եմ, որ լավ ամուսինա լինելու Եվայից համար։ Եվ անկեղծ ասեմ, ես շատ ուրախ եմ նրանց միության համար եւ ուզում եմ, որպեսզի իրականում ընտանիքը երջանիկ ընտանիք լինի։ Առաջ աստված։ Անի, այս Ռոզան էստեղ չի։ Չէ, դեռ չի եկել։ Դասիա, իհարկե գալու ժամը վաղուց ավարտվել է, բայց դա չկա։ Ես Թոմա Կարենի թեթը։ Ռոզան, կդերես։ Դու շարունակում ես քո կարծիքին մնալ։ Կարեն, հասկացի, որ երկուսից ժամանակ է պետք։ Որովհետև ես ուզում եմ քո տանեցիները ինձ սիրով վերաբերվեն։ Ես ունեմ այդ սիրո կարիքը։ Ինձ դժվար է համակերպվել այս ամեն ինչին։ Դու իմ հետ ես կյանքդ կապում, իսկ մնացածը բոլորը կհարմարվեն ու կսիրեն։ Ոնց որ բոլոր աղջիկները, ես էլ եմ ուզում, որ ձերոնք կան իմ պապայից, իմ ձեռքը խնդրեն։ Ընդամենը մի քանի օր առաջ դու այդ մարդու հերսը չէիր ուզում տենայիր, ասում էիր, որ քո հայրը չի։ Բայց հիմա ապացույց կա, ես իր աղջիկն եմ։ Այդ քո վերջնական որոշումն է։ Հա։ Եթե այդ քո վերջնական որոշումն է, ուրեմն լավ կլինի մոռանաս մեր հարաբերությունների մասին։ Անընդհատ շփտամ։ Դե չասի, բայց դե դրա կարիքը կա, պետք է խաղաս սրանցին ադու։ Հիմա սրտների ծարունն ա գնում։ Դե հա, բայց ցույց են տալիս, իբր ոչ մի բան չկա։ Հետ հաշվարկ։ Ահա։ 3 2 1 Համամ զանգել էի նոր տեսա։
Հա, զանգել էի ու դու ինձ չէիր պատասխանել։ Լսում եմ, ասա, ինչ կա։ Ուզում եմ իմանալ, ուր ես Կարեն ջան։ Կարող է ինչ-որ բան է պետք։ Չէ, ուղղակի գիտես, հիմա ես ուրեմ եւ ում եմ տեսնում։ Դժվար կարանամ գուշակեմ։ Իսկ ես կարող եմ գուշակել, թե դու ում հետ էիր։ Եվ ում հետ էի։ Ռոզայի, միայն չասես, թե դու նրան տուն չբերեցիր։ Իսկ դու ուր ես։ Հիմա կանգնած քո Ռոզային եմ հետևում եւ ուզում եմ հասկանալ, ինքը ինձ հարս կգնա, թե ոչ։ Մեզ աշխոր ժամեր են սպասվում։ Այստեղ ինչ անում։ Բայրախոտ հոպարն է, պիտի գա, չէ՞։ Սա վերցրու, զանգում ես աղջկաս, ու սրտաճմլիկ ձայնով ասում ես, որ ես շատ վատ եմ։ Իսկ ես որպես ով ներկայանամ։ Ընկերուիս, չէ, հարևանուիս։ Կարևորը, որ դու լավ այդպես տխուր ձայնով ասես, որ ինքը հավատա, որ դու խառնվել ես իրար, ես էլ շատ վատ եմ։ Իսկ եթե չհավատա։ Ամարդ կհավատա, դու ինձ լսի, իմ աղջիկան ես, լավ գիտեմ։ Շնորհավոր անքներ ես։ Ապրես։ Տիկինանի, թող աղջիկները ներս գնան ու անցնեն իրենց գործերին։ Չէ, ինչու այդ է, թող մնան եւ մեզ հետ կիսեն մեր ուրախությունը։ Դե, հենց նոր պարզվեց, որ եղբայրը տղա է ունենալու, շնորհավորում եմ։ Մերսի։ Շնորհավորում ենք։ Երեխեք, ինչ անենք, մենք էլ գնանք շնորհավորենք։ Ոչ մի դեպքում։ Բայց չասեցիք, որ ներս չմտնենք։ Դե ասեցի ներս չգնանք, որ չմտածել մոնտրաժենք։ Ինձ թվում է հիմա պետք է ներս գնալ, որովհետև Էլենը դրա կարիքն ունի։ Ալո։ Խնդրում եմ քեզ մի տանջի։ Բայց դու տեսնում ես, չէ՞, որ իրանք դիտմամբ են ստեղ կազմակերպել։ Դու էլ իրանց պատկերացրածինի հակառակ քեզ շատ ուրախ պահի։ Կարամ իմանամ ինչ ես անում ստեղ, մամ։ Դեռ եթե չես հասկացել, ես մեկ անգամ ասեմ։ Եկել եմ եղբորդ երեխայի սերը իմանալու։ Մենակ էդ։ Համել ոչ չէր լինի, այդքան գովը բանածըդ, Ռոզային եվս մեկ անգամ կտեսնեմ։ Պավիտ ջան, չենք հանդիպում, չենք շփվում։ Ժամանակի մեջ տեղ չենք անում։ Թե առաջվա հարաբերությունները չի։ Էդ էլ կա մի քիչ։ Մեր երեխեքի անկայուն պահվածքը բերեց նրան,
որ մի քիչ ազդեց մեր ընկերության վրա, անկախ մեզնից։ Ավետ ջան, փառք Աստծո, Արամի ու Եվայի հարաբերությունները կարգավորվում են։ Ինչ ես կարծում, մի հատ մեր թոռան կենացը չխմենք։ Արտաշ ջան, դու գիտես ես ռեալիստ եմ, ինչ որ չեմ հավատում, որ Եվան ու Արամը ընտանիք կդառնան։ Բա երեխան, հիշի խոսքս, անգամ երեխայի ծնունդը չի օգնի, որովհետև մի տեղ, որտեղ սեր չկա, երեխաները չեն կարող ոչինչ անել։ Ու սենց մի բան էլ Արտաշ, ես չեմ պատրաստվում Արամի հետ աշխատել։ Ավետ ջան, դե այնպես ստացվեց, որ բիզնեսի մեծ մասի կառավարումը։ Տեղյակ եմ, ու այդ ամենը իմանալով հանդերձ նորից եմ կրկնում, որ ես չեմ պատրաստվում համագործակցել Արամի հետ, որովհետև մեր լարված հարաբերությունները միակ կվնասեն բիզնեսին։ Ես հասկանում եմ, ինչ ես ասում, բայց չեմ կողմնորոշվում, ինչ կարելի անել։ Ասեմ քեզ, որ Կարենի հետ էլ չեմ աշխատի, որովհետև Կարենը մաշի սկցեց մեկի գիրքը, որը ինձ համար վտանգավոր է։ Ճիշտ ասած, լավ է, որ այդքանից հետո կարողանում ենք շոփվել էլի, մեր հարաբերությունները վերջնականապես չի քայքայվել։ Արտաշ ջան, դու իմ համար լավ ընկեր ես, լավ գործընկեր, ու հուսանք, որ մեր երեխեքի պահվածքն ու հարաբերությունները չեն բերի նրան, որ մենք մտածենք, թե արժի շարունակել այդ ամեն ինչը, թե չէ։ Ավետ ջան, այն ինչ մենք երկար տարիների ընթացքում ձեռք ենք բերել, ընկերություն, բարեկամություն, եղբայրություն, մենք չպետք է թույլ տանք մեր երեխաներին, որ քանդեն։ Աղջիկ ջան, հիմա սրա ժամանակը չի, չեք պարապ կաննել, հիմա ժամանակն է, որ երկուսդ էլ ձեր հարվածը հասցնեք։ Այսինքն, մամա… Ինչ այսինքն, որ ձեր թշնամիները տեսնեն, թե դուք ինչ հարաբերությունների մեջ եք այն տղաների հետ, որոնք իբր ընկած են իրանց հետևից։ Ինձ հանի ցուցակից, իսկ Եվան կարծում եմ իրա ամենաուժեղ հարվածը այսօր արել է։ Մաշ, դու առնվազն հիմար կլինես, որ ես առիթը բաց թողես։ Ոչ ես նեղվում մեր ոնց ներկայությունից։ Կարեն, ես չեմ ուզում մարդկանց ներկայությամբ մենք այսպես շփվենք։ Թող տեսնեն, ես ոչ մի խնդիր չունեմ։ Մամատ գալիս է մեր կողմ։ Շատ ավելի լավ։ Մամա ջան, այս ընկերուհի տեկելը Հարսիկի հետ ծանոթանա։ Եթե Մաշը իրան մի փոքր աշխուժ պահի, այդ դեպքում Կարենի հարսնացու լինելու թեկնածուն միայն ինքը կլինի։ Ու այդ հետաքրքիրա ի՞նչ աշխուժության մասին է խոսքը։ Չհասկացա, դու լուրջ մտածում ես, որ ես քեզ հիմա պիտի բացատրեմ, դու այդքան չես հասկանում աղջիկս։ Մամա ջան, այդ ամեն ինչը թող Մաշը մտածի, կլինի դու չխոսաս։ Ձեզ ամեն ինչը պիտի ասվի, մանրակրկիտ։ Շատ հմայիչ ու գեղեցիկ աղջիկ ես։ Շնորհակալ եմ։ Իմ Կարենը թուլություն ունի գեղեցիկ աղջիկների հանդեպ։ Որտեղ մի գեղեցիկ աղջիկ տեսնում, այնքան ընտերից անպակասան։ Ինձ կներեք, ես գնամ ընկերներիս մոտ։
կաս, այդ ապագա սկեսուր մայրիկիդ հետ ջերմ զրույցի էիք բրնկվել։ Հա, շատ ջերմ զրույցի։ Հետո։ Եթե չես ուզում հենց հիմա գոռամ ու բոլորը լսեն, գնաս տեղից։ Եթե քեզ թվում է ինչ-որ մեկի հայտնվելը կարա ինձ անհանգստացնի, ասեմ, որ չէ։ Ես սովոր չեմ նման վերաբերմունքի, ես պիտի միշտ լինեմ ուշադրության կենտրոնում, հատկապես քո սերս։ Ուզում էի քեզ գցել ծուղակը, բայց ոնց որ ասում են, աղվեսը երկու ոտքում անգնում թակարդը։ Ես դուր եկավ քո ասածը, մամա։ Բայց ես ինչ ասեցի, որ… Հեչ, Ռոզայի մոտ ինձ սարկեցիր Դոն Ժուան։ Մենք իրար չենք շնորհավորել, Հոպար ջան։ Շնորհավորումը Մորքուր ջան։ Դե լավ էլի, մորաքույր, բայց ոչ Մորքուր։ Ռոզու դու սա սենց ես թողնելու։ Ձյանարի մտնենք սենյակ։ Մեկ էլ Էլեն Նուրա։ Էլենը չի կորի, դու ինձ էտ ասա, սա սենց ես թողնելու։ Թես ամեն ինչին կարևորություն չես տալիս, այդ պճնված ապուշը թռելա մեր փեսու գիրկը։ Հսա։ Դե արդեն նվեր ես տվել։ Մամա։ Հենա, աղջիկըդ արդեն գրոհել ա։ Աղջիկը գրոհել ա, իսկ դու ինչ ես անում, ինչ ես անջատվել, ամուսինդ ուր ա։ Մամա, ինչ իմանամ ուր ա։ Այստեղ միտեղ կլինի էլի, մի անհանգստացի։ Անհանգստանում եմ, ու գիտես ինչի, որովհետև հորիզոնում նաև են կապը կտրած Էլենը չի երևում։ Մամա ջան, դա հենց քիչ է հետաքրքրում, որովհետև ես եմ Արամի կինը։ Ես հենց երեխա եմ սպասում, ու այն էլ տղա երեխա։ Տեսար, բոլորն էլ տեսան։ Վերադարձի կնոջդ մոտ, խնդրում եմ։ Ալեն, գիտես, դու ուզեցիր, որ ես գնամ կնոջս մոտ։ Որովհետև էդ ա ճիշտը, որովհետև ինքը իր սրտի տակ քո երեխային ա գրում, հասկանում ես այդ քանը։ Ալեն, գիտես, ես էլ իմ երեխուն տիրություն կանայի։ Թե քեզ թվում է, ես ես երկրագնդի վրա միակ մարդն եմ, ով առանց երեխու մոր հետ չապրելու պետք է երեխուն տիրություն չանես։ Դու չես հասկանում, որ ես չեմ կարա այդ մեղքի տակ ապրեմ։ Այ հիմա դու ես մեղ գործում, որ սիրում ես ու ուզում ես ինձանից հեռու մնաս։ Հետ գնա Եվայի մոտ։ Ուզում ես արի միասին գնանք ներս, հիմա ես բոլորի ներկայությամբ կասեմ, որ քեզ եմ սիրում։ Ու մի վարկյան չկասկածես, որ ես հետ կարեմ։ Իսկ քեզ ինչ ա թվում, ես թույլ կտամ, որ դու տենց բան անես, կամ այդքանից հետո քո հետ կմնամ։ Չեմ հասկանում, ոչ մի բան չես ուզում, ամեն ինչից նեղվում ես։ Լավ, ինչ ես ուզում դու։ Ես իմ նեղվածությունը կհաղթահարեմ։ Ուղղակի պետք չէր երեխու սեռը իմանալու համար գալ էստեղ։ Իմաստը ո՞րն էր։ Քեզ թվում է, ես տեղյակ եմ եղել ես ամեն ինչից։ Շնորհավորում եմ, տղա ես ունենալու։ Էլեն, մենց կուզեի իմ երեխայի մայրը դու լինեիր։ Կյանքում ամեն ինչ չի, որ մեր ցանկությամբ լինում։ Գնա այն մարդու մոտ, ով երեխա է սպասում քեզանից, քո տեղը իր կողքին է։ Արամ, խնդրում եմ քեզ։
Գնա։